Բարև ձեզ, սիրելի երևանցիներ, սա մեր ամփոփիչ նիստ է այս տարվա։ Նախ ուզում եմ ներողություն խնդրել երևանցիներից երկու դրվագով։ Առաջինը, որ անվերջ տեսնում եք այս տհաճ բառամթերքով և ագրեսիվ լի նիստերը, ինչպես գիտեք, միշտ ամեն օրգանիզմում կարևորը գլուխն է, գլուխը ինչպիսին լինի, այդպես էլ շարունակվում է։ Պարոն Ավինյան, իմ պատկերացմամբ շատ սելեկտիվ և կրկնակի ստանդարտներով եք վարում այս նիստերը, երբ որևէ մեկը ընդդիմադիրներից ինչ-որ բան է ասում, թեկուզ և մեկ-մեկ կոպիտ կամ ավելորդ, շատ կոպիտ եք արձագանքում, երբ ձեր թիմակիցներն են անում, կամ չեք նկատում, կամ խնդրում եք, որ չանեն։ Անընդհատ խոսվում է նրա մասին, որ ինչ-որ վատ բառամթերք է օգտագործվում, վատ բառամթերքի մեջ պարոն Ավինյանից ես լսել եմ լոճվել բառ, սառուցը դրեք վզներիդ կհովանակ, իյա բամբար գիա։ Այսինքն քաղաքապետ ունեցող քաղաքապետարանը բնականաբար պետք է վերջում բերետներով ընդդիմադիրներին հանի դուրս։ Ես հստակ վստահ ասում եմ, ես որևէ անձի հանդեպ անհարգալից խոսք իմ կողմից որպես ինիցիատոր ինձ թույլ չեմ տալիս։ Ես նման դաստիարակություն չունեմ և ես կարծում եմ, որ քաղաքական հանրային խոսույթում որևէ հայհոյանք և վիրավորական բառ սխալ է։ Բայց կրկին նաև բացի նրանից, որ քաղաքագետ եմ և իրավաբան, նաև մարդ եմ, հայ տղա եմ, բնականաբար և դիմացինը կորցնում է իր եզրերը, պետք է դիմացինին կարգի հրավիրել։ Հենց Երևանի փողոցները մեզ դա սովորացրել են։ Նաև տարբեր գործընկերներ մոտեցան ինձ, ասեցին, որ ես իրենց նիկոլական եմ անվանել, սխալ էին երևի հասկացել, ես բացատրեցի, որ ես որևէ նպատակ չունեմ նիկոլական անվանել այն մարդուն, ով որ ինքը ընդունում է, որ նիկոլական է։ Ես ուզում եմ նիկոլական անվանել այն մարդուն, ի նկատի ունենալով որպես վիրավորանք, այսինքն որպես ընդդիմադիր դու դավաճանել ես քո գաղափարները և եկել կցվել ես իշխող ուժին։ Եվ այդ անընդհատ որ ասում եք ձեր քուչում չեք, ես մեր քուչում չեմ, ես Երևանի ավագանիում եմ, եթե մեր քուչում լինեինք, ես էլ նստած կլինեի։ Ու ամենակարևորը ժողովուրդ։ Հիմա ասենց անընդհատ շոու է դառնում, այս երևանցիների աչքերի առաջ էս ամեն ինչը։ Ու իրապես էս եթերը լոճվել պրծել է, նույնպես է լոճվել, ոնց որ անիֆի բյուջեն է լոճվել, նույն ձև է լոճվել, ոնց որ դատական համակարգն է լոճվել։ Բայց հիմա անցնենք բուն թեմային, բյուջեի։ Ամեն տարի այն պահից սկսած, ինչ ես ավագանու անդամ եմ իմ գործընկերների հետ, ամեն տարի բյուջեում ավելացվում են դատարանի կողմից քաղաքապետարանի պարտված վճիռները բողոքարկելու ծախսերը։ 150 միլիոններ, հետո դառավ 180 միլիոն, հիմա դառավ 195 միլիոն։ Գուցե պետք է ոչ թե ավելացնել դատական ծախսերը բողոքարկման, այլ սկսել իրապես իրավական, գրագետ և կոռեկտ աշխատանք։ Ձեր հետ ոչ ոք ոչ մի ագրեսիվ բան չի խոսի, եթե դուք օրենքը հարգեք։ Եթե մենք ունենք վճիռ, որը որ անընդհատ բողոքարկվում է, 24 թիվ, 25 թիվ, 25 թիվը արդեն վերաքննիչ։ Պարոն Ավինյան, այն ժամանակ էլ եմ ասել, հիմա էլ եմ ասել, ախր ձեր ստորագրությամբ լիազորագրով դատարանում ավագանին ներկայացնելը սխալ էր և դուք դա գիտեիք։ Ձեր թիմը միտումնավոր հասցրեց վերջի պահին նոր չզեկուցվողով բերեց այդ լիազորագիրը անցկացրեց, որպեսզի դատական ընթացքը կրկին միտումնավոր էլ ավելի երկարի։ Այս տարի բյուջեում 10 միլիոն ավելացրել են նրա համար, որ բողոքարկումները շատ անեն, որ հանկարծ արդեն 15 վարչական դատարանի դատավորի վճիռը օրենքի ուժ չստանա, որտեղ այդ օրենքի ուժ որ վճիռը ուժ ստացավ, երևանցին շահելու է, ԿՊ-ն տուժելու է։ Եթե վճիռները դնենք մեկ կողմ, ախր սևով սպիտակի վրա գրված է տեղական տուրքերի և վճարների օրենքի մասին գրված է, որ տեղական վճարների ծախսերը դա փոխհատուցման սկզբունքով է գործում, այսինքն քաղաքային սուբյեկտը, տեղական կառավարման մարմինը պարտավոր է հաշվել այդ ծախսերից ելնելով ստանալ գումար, որպեսզի այն ինչքան ծախսել է, այդքան էլ հետ դնի։ Այդ 160 հազարը, որ 12 հազար էր, այդ ժամանակ արդեն 450-ի կրկնակին հավաքվում էր, 900 միլիոնից ավել գումար էր հավաքվում։ Եվ դուք համ դատարանի վճիռն եք անտեսում, համ օրենքն եք անտեսում։ Ու հիմա էլ այս բյուջեով բերել եք կրկին, որ նախատեսում եք ստանալ եւս 2 միլիարդ, 1 միլիարդ 980 միլիոն դրամ կարմիր գծերի համար։ Ժողովուրդ ջան, սա պաշտոնական լծակներից օգտվելով գողություն է։ Հետ կանգնեք սրանից, չի կարելի, դուք սրանով ընդդիմադիրներին չեք վնասում, վնասում եք երևանցիներին։ Ապաշխարեք, ձեր սխալներից հետ կանգնեք, եւ քանի որ սա տարվա վերջի նիստն է, մեր երևանցիներին մաղթում եմ լավ տարի, Հույս ունեմ, որ մյուս տարի այս ժամանակ ՔՊ-ն այլևս իշխանություն չի լինի եւ մեր քաղբանտարկյալները, մեր հոգեւորականները բոլորը կլինեն ազատության մեջ։ Շնորհակալություն։ Պետրոս Զարուկյան։